busy midnight sea. Առավոտը բարի է Արցախի հանրային ռադիոյի հետ։ Բարի լույս Արցախ։ Բարի լույս Արցախ, սիրելի ռադիոլսող բարեկամներ, մենք կրկին վերադարձանք տաղավար եւ ինչպես ձեզ արդեն խոստացել ենք, շարունակում ենք խոսել ջազից եւ ավետ ժամանակը ներկայացնենք մեր այսօրվա հյուրերին։ Իհարկե, օրը սկսում ենք ջազային նոտաներով, քանի որ մոտ ապագայում, այսինքն մի քանի օրից, ավելի կոնկրետ ապրիլի 30-ը համարվում է ջազի միջազգային օրը, եւ այդ առիթով մենք նախապես որոշել ենք, որպեսզի լուսաբանենք այդ օրը եւ հրավիրել ենք այսօր որպես մեր հյուր, շնորհակալություն նաեւ հրավերը ընդունելու համար։ Այսօր այստեղ են մեր տաղավարում մեր հյուրերն են Արցախի պետական ջազ նվագախմբի տնօրեն Տիգրան Սուչյանը եւ Արցախի պետական ջազ նվագախմբի ղեկավարվեստական ղեկավար Էդուարդ Դանելյանը։ Ողջույն ձեզ, բարի տղաներ, բարի օր։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Ինչպե՞ս է սկսվել ձեր օրը։ Արևով։ Այո, ոչ ստանդարտ օր է, չէ՞, ինձ թվում է։ Այո։ Ջազ երաժիշտները սիրում են գիշերը աշխատել, նվագել, իսկ առավոտյան իրենց հանգիստ վայելել միչև լույսը բացվի, ինձ թվում է, բայց ոչ այսօր։ Այսօր մենք ձեզ կանչեցինք վաղ առավոտյան մեզ որպես մեջուր։ Անհանգստացրինք ձեր քունը։ Բայց առիթը պատահ է, այո, առիթը պատահ է։ Դե ինչ, խոսենք մի քանի օրից, ապրիլի 30-ին ջազի միջազգային օրն է համայն աշխարհում։ Այո, ամբողջ աշխարհը տոնելու այդ օրը, տարբեր երկրներում տարբեր ձև են ներկայանալու ջազ նվագախմբերը, եւ ինչպես է մեր Արցախի պետական ջազ նվագախմբը այդ օրը պատրաստվում տոնել։ Այդ օրը շատ կուզենայինք տոնեինք, ուղղակի մի քիչ պատճառներ կային կապված իրավիճակի հետ։ Այո, ներկա իրավիճակի հետ։ Մենք գրեթե 3 շաբաթ հաստացի անգործ մնացինք, որովհետև ուղղակի հնարավոր չէր նվագախմբային փորձերը, այո, գործունեությունը, այո, շարունակել, բայց մենք պատրաստվում ենք մոտակա ժամանակներս երևի ամառվա սկիզբ հուսով կարող ենք հանդիսատեսի առաջ ներկայանալ նոր ծրագրով։ Մենք պատրաստում ենք նոր ծրագիր, կարծում եմ հունիսին արդեն կհանձնենք հանդիսատեսի դիտի։ Հա, այսինքն կար ծրագիրը, սակայն մենք բոլորս է գիտենք, թե ինչ իրավիճակի չանգամանք ներկան։ Այո, մենք պատրաստվել էինք և նույնիսկ մտածում էինք, որ ինչ-որ մի ելույթ ունենայինք, բայց ինչպես ասեցի, 3 շաբաթ հանգամանքներն են թելադրում, այո, այժմ։ Բայց փաստորեն Արցախի պետական ջազ նվագախումբը պատրաստ է համերգի։ Իհարկե։ Ուրեմն մոտ ապագայում, ինչ տակցնեմ, ես էլ գիտեմ, որ մոտ ապագայում մենք ունենք համերգ։ Այժմ փակագծերը չբացենք, կոնկրետ օր չասենք, բայց մեր սիրելի ռադիո ունկնդիրները կարող ենք ասել, որ հարգելի ռադիո ունկնդիրներ, Արցախի պետական ջազ նվագախումբը շատ շուտով, այսպես ասենք, մոտ ամիսների ընթացքում, եթե ոչ մոտ մեկ ամսվա, ապա լավ, հունիս ամիս ասենք, այո, հունիս ամսում Արցախի պետական ջազ նվագախումբը կունենա իր մենա համերգը, այսպես ասած, եթե չեմ սխալվում, ունենք նաև երաժիշտներ Երևանից։ Այո, Երևանից կլինեն Երևանից հյուրեր, երաժիշտներ, միասին կհամագործակցենք։ Շատ լավ, ես այսպիսի մի հարց էլ տամ, արդեն մի քանի ամիս է, չէ, որ Տիգրան ջան, դուք տնօրենն եք Արցախ պետական ջազ նվագախմբի, եւ ասեմ, որ կուզենայի իմանալ, ինչպես է ընթանում ձեր համագործակցությունը թե ղեկավարվեստական ղեկավարի հետ եւ թե առհասարակ Արցախի պետական ջազ նվագախմբի հետ, մի քիչ կպատմեք։ Շատ նորմալ, շատերին վաղուց ճանաչում ենք, միասին համագործակցել ենք, տարբեր ընկերներ ունենք, որոնք ծանոթ են միմյանց, և մենք վաղուց ծանոթ ենք միմյանց գործունեությանը, փորձերը այս պահին ինտենսիվ փորձեր են տեղի ունենում, ինտենսիվ փորձերի շրջանում ենք, այո,
Շատ լավ։ Այ խոսքը հարց ուզում եմ ուղղել Էդուարդին։ Էդուարդ, դուք գեղարվեստական ղեկավարն եք Արցախի պետական ջազ նվագախմբի։ Կասեք, ինչպես են գալիս գաղափարները, որտեղից եք ներշնչանք ստանում եւ արդյոք այն ինչ հանդիսատեսի դատին է հանձնվում, դա միանձնյա որոշում է, թե ամբողջ խմբով եք ստեղծագործում։ Ոչ, միանշանակ միանձնյա որոշումներ մեր մոտ առհասարակ չեն լինում, ասենք առավոտվանից գնում ենք, լսում ենք, ընտրում ենք երաժշտությունները, կամ վոկալային, կամ գործի ինստրումենտալ երաժշտությունները, ընտրում ենք, լսում ենք, քննարկում ենք եւ արդեն դրանից հետո նոր որոշում ենք եւ ընտրում ենք ամենապետքական, ամենա նաեւ երգերը կամ երաժշտությունները ընտրելու Հուլում շատ կարևոր է ներկրիս երկրի իրավիճակը ներկայիս եւ շատ հանգամանքներ կան, որ հաշվի առնելով նվագախմբի ունակությունները, նվագախմբի տեմպերը, փորձերի եւ առհասարակ երաժշտությունները ընտրվում են մի քանի հոգով, որ ասենք տենց կամ եթե ես ու Տիգրանը նստած մտածում ենք, խորհրդակցում ենք թե Ավետի հետ, թե մնացած երաժիշտների հետ, նոր գալիս ենք մի հայտարարի, հետո նոր արդեն նոտաները տպել ու բաժանել եւ հետո ընդհանուր մի ճաշակ կա երաժիշտների մոտ, որ առանց խոսալու նույնիսկ հասկանում ենք, որ հա, ուղղակի պետք է մեկը առաջարկի, որ մնացած ընդամենը վերհիշեն, հիշեն, որ այդպիսի ստեղծագործություն կա, որ եկեք միասին ներկայացնենք, հա։ Բոռն, բայց հետաքրքիր պրոցեդուրա է, չէ՞, գնում, պրոցես է գնում, որ ընտրում ես երաժշտությունը, կամ որ լսում ենք։ Իսկ հեղինակային կատարումներ, մեզ սպասում են արդյոք առաջկա ամիսներին խոստացած արդեն համերգի ընթացքում։ Այո, հեղինակային կատարումներ հենց այս պահին նաև նվագում ենք մենք, հեղինակային Տիգրանի հեղինակած վոկալային եւ ինստրումենտալ երաժշտություններն ենք նվագում եւ Արտասահմանյան, նաեւ Դավիթ Գյոդակյան, Դավիթ Մելքոնյան, Տիգրան Սուչյան, ունենք շատ տաղանդավոր, այսպես ասեմ, ջահել կոմպոզիտորներ, եթե արդեն կարելի ասենց ասած, որոնք շատ գրագետ երաժշտություն են կարողանում գործիքավորել եւ ինչն էլ մեր համար շատ ուրախալի է, որ մենք էլ կարողանում ենք նվագել եւ հաճույք ստանալ այդ։ Բայց այսինքն կարելի, այո, խնդրեմ, այսինքն կարելի ասել, որ համագործակցելով Արտասահմանյան երաժիշտների հետ դուք արցախյան ջազը արդեն հանում եք նոր միջազգային մակարդակ։ Եվ Արտասահմանյան երաժիշտների հետ եւ մեր Երևանյան Հայաստանի երաժիշտների հետ նրանց գործիքավորած երաժշտություն։ Ինձ թվում է ամեն ինչ իր ժամանակը ունի եւ կամաց-կամաց այդ թե նաեւ հետ տագայում կունենանք նաեւ Արտասահմանյան հայտնի ջազ երաժիշտների հետ համագործակցություն, այն որ ասում եմ, բայց առաջ չընկնենք, այո, դեռ մենք պետք է ընկնենք, այո։ Նաև մի հարց ունեմ այսպիսի կապված նվագախմբի հետ, այն է, որ բավականին տարբեր փոփոխություններ են կադրային նաև կատարվել, այսինքն այժմ Արցախի պետական ջազ նվագախումբը արդյոք կորցրել է իր տեմպերը, թե շարունակում են նույն տեմպով, չնայած ամեն ինչի առաջարվել։ Ոչ, տեմպերը չեն կորցրել, տեմպերը ընդամենը երկու կամ երեք շաբաթով կանգնեցին մեզ հայտնի դեպքերի պատճառով, տեմպերը միշտ նույնն են, մենք ամեն օր փորձ ենք անում, ամեն օր հետևողական ենք, մեր խմբում նաև ընդգրկել ենք երիտասարդ երաժիշտների, որոնք մի մասը սովորում են ուսումնարանում կամ երաժշտական դպրոցներում, մի խոսքով նոր թարմ, այո, թարմ մտքերի պակաս ունենք, այո, այո, միշտ ունենք պակաս ունենք, իհարկե նաև ավակ սերնդի երաժիշտներ կան, որոնք երիտասարդների հետ համագործակցում են, մի խոսքով մեկը մյուսին ավելի այսպես օգնելով, առաջ բրթելով փորձում ենք տեմպի մեջ պահել, այո։
Լավ, այսպիսի մի հարց էլ տամ, քիչ առաջ նշեցինք, որ թե ինչպես է ընտրվում երգերը, ինչպես է ընթանում այդ գործընթացը, բավականին հետաքրքիր, ընդհանուր փորձ։ Ավե, դու գիտես, ինչ ես։ Իմ ավե, դու ես նվագախմբի անդամ։ Ես գիտեմ, որ ոչինչ չգիտեմ, իհարկե, բայց այսօր իհարկե խոսում ենք դուք, մենք ձեզ լսում ենք, և դուք պետք է ասեք, ես հետաքրքիր մի այսպիսի հարց ունեմ, խոսեցինք, որ ընտրվում է, պրոցեսը ընդհանուր է կատարվում, միայնզնան ոչ մի որոշում չի կայացում, և նորմալ է, որ ընթացքում ցանկացած կոլեկտիվում լինեն աշխատանքային երկբայություններ, տարաձայնություններ, հաճախ է լինում այդպես… Իհարկե, նորմալ պրոցես է դա, որովհետև չի կարող լինել, բոլորը չեն կարող լինել մի մտածելակերպի, նույնիսկ պետք է, որ ասենք ինչ-որ մեկը հակակշիռ լինի, որովհետև հենց դա է ծնում առաջ ընթացը։ Շատ լավ։ Տիգրան, հարցս ուղված է ձեզ, բայց այն մի քիչ այդքան էլ շատ կապված չի ջազի միջազգային օրվա հետ։ Պատերազմից հետո, անգամ կարելի ասել պատերազմի ընթացքում, եթե ոչ պատերազմի ընթացքում, Երևանում դուք հավաքեցիք արցախյան երիտասարդ կատարողների, երաժիշտների մի խումբ, որոնց դուք անվանում եք արցախիկներ։ Կասեք, թե ինչպես ծնվեց գաղափարը և ինչպես ընտրեցիք այդ տաղանդներին։ Պատերազմի օրերին UNICEF-ի ծրագրով Արցախի երաժշտական հաստատություններ Երևանը երաժիշտներն էլ են բժիշկ։ Այո, հոգու բժիշկներ, իհարկե։ Արցախի երաժշտական հաստատություններում սովորող երեխաներին հյուրընկալեց Nexus Արվեստի կենտրոնը, որի տնորեն է իմ շատ մոտիկ ընկերներն է, առաջարկեց զբաղվել, մի քիչ շփվել մի շեփոր արտղայի հետ, Վահագն Աբաղյան, հիմա նա իմիջիայլոս նվագում է մեր օրկեստրում, քանի որ ես շեփորը արեմ, ասեց կարող է շփվես տղայի հետ, շփվեցինք, հետո սկսեցինք կամաս-կամաս ծանոթանալ մյուս երեխաների հետ, և իրանք այդ, դե հիշում եք ինչ օրեր էին, իրանք այդ օրերին իրանց էներգիայով, իրանց մտքերով, իրանց այդ աշխուժությունով մեզ ուղակի չթողեցին, որ մենք թևաթափ լինենք, ու հասկացանք, որ հենց այդ, հենց մեր կռվի դաշտը հենց դա է, որովհետև բոլոր, այսինքն թե զինվորը կռվում է սահմանում, մենք էլ մեր կռիվը ունենք, և պետք է չթողենք այդ մարտական դիրքը, այո, պետք չի թողել ու թևաթափ պետք չի լինել, հետևաբար ամեն ինչ շարունակության մեջ է, կյանքը պետք է շարունակվի, մենք սկսեցինք զբաղվել երեխաների հետ, արցախիկներ անունը լրիվ պատահական եղավ, քանի որ մի պահ… Բայց լավ անուն է։ Այո, մի պահ բոլորը աղջիկներ էին, հա, արցախջիկներ էինք ասում։ Արցախջիկներ էինք ասում, ու տենց իրանց առաջարկեցինք, որ մի քիչ ավելի լուրջ զբաղվենք, հանց թե ուղակի երգենք և նվագենք իրար հետ, նրանք շատ ուրախացան, և ամենա առաջին երազանքը նրանց խմբի, հետ գալ Ստեփանակերտ, հետ գալ Արցախ ու ելույթ ունենալ, մի տեսակ թիթիզանալու առիթա, չէ, ինչ-որ մի բան են սովորել, ուզում են գնան ու իրանց ընկերներին ցույց տան, թե ինչերի են հասել, հիմա արդեն 2 տարի է զբաղվում ենք ու… Բավական առաջին ընթաց կա որպես խումբ, չէ՞։ Այո, արդեն կամաս-կամաս հասկացել են պրոֆեսիոնալ ուղին, արդեն ճանապարհը տեսնում են, և հուսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Շատ հաճելի է դա իմանալ, քանի որ ես տեսել եմ ինքս հատվածներ համերգներից, և բարձր մակարդակի վրա երեխաները, երիտասարդներ արդեն կարելի է նրանց անվանել, նրանք երևում է, որ մեծ ենտուզիազմով են մոտենում այդ աշխատանքին, և նրանք գտան իրենց կյանքի ուղին։ Ստիմուլ ստացան, նախ և առաջ ասենք հենց շեշտենք դա, խթան հանդիսացավ նրանց համար դա, այդ խումբը ստեղծելը, որ նրանք ունենան նույնպես հնարավորություն առաջ գնալու, զարգանալու։ Լավ, հիմա ես հարց կուզենայի ուղել Էդուարդին։ Էդուարդ, Արցախի պետական ջազ նվագախումբը
ինչպես ընդունեց դուք որպես գեղարվեստական ղեկավար, կարող եք ասել, ինչպես ընդունեց կոլեկտիվը Տիգրան Սուրճյանին, եւ արդեն հասցրել են լրիվությամբ ադապտացվել միմյանց, եւ արդյոք արդարանում են մեր հույսերը կապած Արցախի պետական ջազ նվագախմբի եւ թե ջազ նվագախմբի երաժիշտների հետ? Միանշանակ ջազ նվագախմբի հետևաները Տիգրանին շատ ջերմ դիմավորեցին, շատ այսպես ասած կոլեկտիվը շատ ոնց որ թե սենց ասեմ ուրիշ տեղից եկած չլինի Տիգրանը, հա, ոնց որ թե այդպես մի 100 տարի է ճանաչում ենք, իմ կարծիքով դա գալիս է շփումից, դա գալիս է բնավորությունից, մարդու շատ ուզեի նշել, որ շատ շատ ուրախ ենք Տիգրանը մեր հետ միանալու այս առիթով, որ իրա մեջ տենց մի հատ ուրիշ էներգիա կա, որ մեզ սաղիս վարակում է այդ էներգիայով, մենք ես տենց այդ վարակված երաժշտությունը միայն ու միայն օգուտ է, էլի շատ ներկա ժամանակահատվածում մարդիկ վարակվում են օմիկրոնով, դա շփումն է, ցա որ միմյանց պետքա փոխանցել, որովհետև երաժշտությունը միայն տրամադրության ու մարդու անհատների, այսինքն շփումն է, պետքա միմյանց հետ։ Այո, անարտակինից չի գալիս, բայց ներքինից է գալիս այդ ամենը։ Իհարկե, մեկը մյուսին վարակելով պետք է զարգացնենք երաժշտությունը։ Մեկը մյուսին առաջ տանելով, որովհետև լինում են պայեր, երբ որ ինչ-որ մեկը մի քիչ ոնց են բոլորով գնում են քայլերում, մեկը մի քիչ հոգնում է, մյուսը գալիս է թևից բռնում ու առաջ է տանում, այդպես միշտ պետք է լինի, բոլոր կոլեկտիվներում էլ միշտ այդպես պետք է լինի։ Կամ էլ մի նոր արտահայտություն, եթե վարակվենք, ապա միայն երաժշտություն։ Այո, մենք արդեն այդ դեպքում ջազով անհույս վարակվածներն ենք։ Իսկ մոտ ապագայում, ասենք համերգը տվեց Արցախի պետական ջազ նվագախումբը, եւ տա աստված, եւ մենք հույսով ենք եւ համոզված ենք նաեւ, որ ամեն ինչ լավ կլինի, ինչ պլաններ կան ապագայում դրանից հետո? Համերգից հետո էլի չեմ ուզում շատ այդպես փակագծերը բացենք, բայց մեր գործը լավոճը այնպիսին է, որ մենք միշտ գնում ենք մի նոր բանի, ասենք թե ռեպերտուարի առումով եւ թե համերգների կազմակերպման, միշտ այտենց որոշել ենք, որ ամեն անգամ հանդիսատեսին դուրս ենք գալու, հանդիսատեսի առաջ մի նոր ծրագրով, նոր ոճով, նոր մոտեցմամբ, նոր մտքերով։ Ճիշտն ասած, հենց կենտրոնացել ենք հունիսի համերգի վրա, որովհետև ինտենսիվ աշխատանքներ են պետք, չարչարանքներ, տարբեր կազմակերպչական խնդիրներ են առաջանում, ինձ թվում է այդ համերգը տանք, մի քիչ հանգստանանք, արդեն նոր մտքերով, նոր գաղափարներով կարևոր սկիզբը տալ։ Այո, սկիզբը շատ կարևոր է, մտքերը շատ կան, ուղղակի պետք է իրագործենք։ Շատ բարի ձեր ապագայի պլանների մասին էլ իմացանք, Արցախ պետական ջազ նվագախմբի ավարտ։ Ավետ, դու պարտադրեցիր, որպեսզի փակագծեր բացեն։ Դե ես չեմ կարող չպարտադրել, կամ չեմ կարող պարտադրել, որովհետև ես նույնպես գիտեմ թե փակ թե բաց վիճակում, բայց մենք մաղթում ենք, որպեսզի թե Արցախի պետական ջազ նվագախումբը, թե ջազ ոճում բոլոր երաժիշները ունենան միայն նորանոր հաջողություններ, սկսված հենց այսօրվանից կամ այս տարվանից եւ միջև խորձերություն եւ միջև աստված առաջ։ Այո, եւ ողջելով առիթից ուզում ենք շնորհավորել ջազի միջազգային օրվա կապակցությամբ եւ մաղթել բուրըն աշխատանքային եւ ստեղծագործական գործունեություն, որպեսզի Արցախում ջազը միշտ հնչի, հենց Արցախում հնչի Արցախյան ջազը առաջին հերթին, եւ հետո արդեն միջազգային բեմերում։ Հա, ի դեպ մի հարց էլ, դուք նշեցիք, որ բազմաթիվ լիքը մարդկանց հետ եք դուք շփվում։ Այո, գործիքավորողների հետ։ Այո, մենք շփվում ենք Դավիթ Գյոդակյանի հետ, կոնտրաբասահար, Դավիթ Մելքոնյանի հետ, սաքսոֆոնահար, որոնց հուսով եմ շատ շուտով գյուրն գալենք Արցախում, Ստեփանակերտում, եւ կհամագործակցենք միասին, ու ընդհանրապես հետագայի պլանների համար ես էլ ավելացնեմ, որ պետքա միշտ թարմ պահել ծրագիրը, նոր ստեղծագործություններով հանդես գալ,
ու մարդկանց միշտ նորություններ հրամցնել։ Այսինքն ձեր ծրագիրը մեծամասամբ լինելու է մեր ծրագիրը։ Այո, մերցը դեր ասում ենք, չէ, Արցախի պետական ջազ նվագախումբը։ Մեծամասամբ լինելու է հայկական հիմնականում, այո, այո։ Դե ինձ սպասենք սիրելի ռադիո ունկնդիրներ, կրկին հիշեցնենք, որ ապրիլի 30-ին ջազի միջազգային օրն է, սակայն ապրիլի 30-ից քիչ անց, ավելի կոնկրետ օրը կիմանանք շուտով, Արցախի պետական ջազ նվագախումբը կունենա իր մենահամերգը Ստեփանակերտում։ Ջազի սիրահարներին անպայման հրավիրում ենք գալու, ունկնդրելու գեղեցիկ երաժշտություն վայելելու իրենց երեկոյան հանգիստը ջազի երանգներով, ջազի նոտաներով։ Եվ ինչպես մեզ արդեն ասացին կազմակերպիչները, սպասեք անակնկալների, որոնք ձեզ կհիացնեն, եւ իհարկե շատ կարեւոր է, որպեսզի մենք իրականում մեր տեղական երաժիշտերին, այսպես ասած, քաջալերենք մեր ներկայությամբ առաջին հերթին, քանի որ հասկանալի պատճառներով վերջերս արդեն Արցախում մշակութային կյանքը մի քիչ այդքան ակտիվ չի զարգանում։ Եվ պետք է ամեն ինչ պետք է աշխուժանան, այո, իհարկե։ Ժամանակներ ունենք, ամեն ինչ թույլ կտա, բայց համգամանքները թույլ կտան, որպեսզի այդ ամենը իրականանա։ Դե ինչ, մաղթում ենք ձեզ նորանոր հաջողություններ, թե կարիերայում, թե անձնական կյանքում, մաղթում ենք Արցախի պետական ջազ նվագախմբին մեծամեծ բեմեր, թե Արցախում, թե Հայաստանում և թե Հայաստանից դուրս։ Շնորհակալություն մեր հյուրընկալելու համար։ Շնորհակալություն ձեզ հյուրընկալելու համար։ Այո, մենք էլ ենք շնորհակալ։ Հարգելի ռադիո ունկնդիրներ, հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրերն էին տաղավարում Արցախի պետական ջազ նվագախմբի տնօրեն Տիգրան Սուչյանը և գեղարվեստական ղեկավար Էդուարդ Դանելյանը, իսկ մենք շարունակում ենք մեր առավոտյան ժամանցային ծրագիրը։ Կվերադառնանք տաղավար երաժշտական կարճատև դադարից հետո։